Պարոն Գաբրելյան, ինչի նախորդ տարի չարեցիք, այս տարի այսպիսի տոնակատարություն եք անում եւ սա հանրային ընկալումներում տպավորություն է, որ փորձում եք այդ հեղափոխության օրերի էйֆորիան վերականգնել, այդ մարդկանց հիշողությունները թարմացնել եւ ձեր ռեյտինգը բարձրացնել։ Էйֆորիան չենք փորձում վերականգնել, կարիք չկա էйֆորիայի մեջ ընկնել, միանշանակ էйֆորիան որևիցե լավ բանի չի կարող բերել, իսկ այս տարի որոշել ենք անենք, որովհետեւ կարծում ենք, որ այս տարի պետք էր անել։ Ինչու՞։ Պատճառը ռեյտինգն է ձեր բարձրացնելու նպատակով, ՔՊԻ ռեյտինգը ըստ հիմա այդ օրերի տպավորությունը վերականգնել եւ մարդիկ հեղափոխության օրերի մասին Այդ օրերից հետո 8 տարի անցել է։ Ուզես, չուզես, չուզես, ըստ էության, այն ինչ որ եղել է 2018-ին, չի կարող լինել 2026-ին, եւ ըստ էության որևիցե բան չի կարող փոփոխության բերել եւ վերադարձնել 2018-ի հանրային այն իրավիճակի, որը որ կար, որովհետեւ բազմաթիվ խնդիրներ ենք ունեցել այս ընթացքում։